Արդար դատավոր Երկու տղա կկրվին Են մեկ կզարգե մեկ էլի կլուխ կկոդրե Կարծ գնգնա դատարան Դատավոր զարգողի պաբուն կկանչե կսե Էդ իմալ տղա իսմեց ծուցի Որ կլուխ կկոդրե Կեղացին ոսկիմը կհանե կտնե վրսեղնի Ես ոսկին վգա դատավոր Ուրանգաչ քաշերին Էլ համալ պան չենե Դատավոր կկակղնա Կսե Աղեք կոդրերը կոդրերը Վնաս շատ մեծ չէ Խայ համալ երեք Օր շուտ աղեքնա Ու մեգլե ջնգնաս դատարան